Արդեն մի քանի օր է սահմանափակված է բժիշկների տեսակցությունը պարոն Ղուկասյանի հետ։ Անկախ ցանկացած իրավական գործընթացից որևէ անձի առողջությունը չպետք է դրվի վտանգի տակ։ Պետությունը պարտավոր է ապահովել յուրաքանչյուր քաղաքացու կյանքի եւ առողջության լիարժեք պաշտպանությունը։ Անթույլատրելի է, որ արդարադատության անվան տակ մարդիկ ենթարկվեն ֆիզիկական կամ բարոյական ճնշումների։ Որևէ իշխանություն չի կարող արդարադատության անունից զբաղվել քաղաքական հաշվեհարդարով։ Հարգելի քաղաքացիներ, մարտի 30-ին գյումրեցիներն իրենց ընտրությունը կատարել են, եւ ոչ ոք եւ ոչ մի ուժ իրավունք չունի այդ ընտրությունը կասկածի տակ դնելու կամ վերանայելու սեփական քաղաքական շահերի համար։ Գյումրիում իշխանազավթման ցանկացած փորձ պետք է պատժվի անխտիր եւ օրենքի ողջ խստությամբ։ Կոչ եմ անում իշխանություններին դադարեցնել ուժի քաղաքականությունը, իսկ իրավապահ մարմիններին գործել բացառապես օրենքի շրջանակներում, ապահովելով իրավական գործընթացների բաց, անաչառ եւ մարդասիրական ընթացքը։